ուզում եմ, որ դուք միշտ հիշեք, ազգային ժողովով գալուց առաջ, դուք հիշեք, որ դուք այստեղ գալիս եք մեզ հաշվետվություն ներկայացնելու։ Դուք իրավունք ունեք մեզ հետ խոսեք այն տոնով, այն խոսույթով, որը որ գալիս եք խոսում եք։ Այդպես կարող եք խոսել ձեր խմբակցության պատգամավորների հետ։ Երբ ես խոսում եմ, լռեք, ես իրավունք ունեմ խոսելու և իրավունք չունեք ընդհատելու։ Երկրորդ, նոյեմբերի 9-ի տխրահռչակ համատեղ հայտարարությունից հետո մենք ականատես ենք եղել բազմաթիվ, փակ, գաղտնի, դրանք կլինեն գրավոր թե բանավոր պայմանավորվածությունների։ Ըստ էության արդեն էական էլ չի, դրանք բանավոր են, թե գրավոր են։ Դրանք կան և դրանք ունենալու են, ես վստահ եմ, և իրավական, և բարոյական, և քաղաքական նահատականներ, և դուք օրենքի ողջ ուժով աջ կողմում նստածներդ, այն մարդիկ եւս, ովքեր որ սատարում են կառավարության ղեկավար, բոլորդ պատասխան եք տալու։ Եվ ոչ միայն օրենքի առջև եք պատասխան տալու, այլ ձեր սերունդներով Աստծո առաջ եք պատասխան տալու։ Շնորհակալություն ելույթի։